Պատկերացնում եք, առավոտյան այս տեսարանով սուրճ վայելեք ու գնաք աշխատանքի, լրիվ առավոտվա լավ սկիզբ ա լինելու։ Ու այս հաճույքից օգտվելու համար ձեզ ընդամենը պետք է վճարել 260 հազար դոլար։ Սա հյուրասենյակն է, ինչպես տեսնում եք, երկկողմանի լուսավորություն ունի, վաճառվում է հենց գույք տեխնիկայով ու շատ կարևոր բան, խոհանոցը առանձնացված է սլայդ դռներով, էլի շատ ընդարձակ է, հագեցած գույքով, տեխնիկայով ու շատ գեղեցիկ տեսարան է բացվում։ Իմիջիայլոց Արղության փողոցում ենք, նորակառույց շենքի 13-րդ հարկում։ Այս նախագծով բնակարանը ունի 3 առանձին ննջասենյակ, սա առաջինն է, շատ լուսավոր, արև կողմ, մեծ պահարան, մեծ մահճակալով։ Սա էլ երկրորդ ննջասենյակն է, որը կահավորված չի, ձեր ցանկությամբ կկահավորեք։ Այստեղ ունենք սանհանգույց լոգասենյակ, տան ընդհանուր մակերեսը 96 քառակուսի է, ու սա էլ վերջին ննջասենյակն է, էլի շատ գեղեցիկ տեսարանով, էլի ընդարձակ, առաստաղները բարձր են, սա երկրորդ սանհանգույցն է։ Շատ լավ նախագծով, լավ արժեքով բնակարան է, տեղանքն էլ է լավը, այնպես որ շտապեք, եկեք ու գնեք։